Teşekkür ederim. Թուրքիայի եւ Ռուսաստանի նախագահների պահպաղակուտելուց 5 ամիս անց Սիրիայի հյուսիսում թեժ բախումներ են Պուտինի եւ Էրդողանի սիրիական պայմանավորվածությունների ֆոնին։ Ռուսական ուժերն Ասադի բանակի հետ հասնում են Իդլիբ, որտեղ Էրդողանի հովանավորյալ ահաբեկիչներն են եւ որոնց փրկելու համար Էրդողանը հիմա զորք է կուտակում։ Մոսկվան կուտակում է ապացույցներ, թե ինչպես է Թուրքիան ստեղծելու հովանավորել ամենադաժան ահաբեկչական խմբավորումները։ ՌԻԱ Նովոստին հրապարակում է Սիրիայում գերեվարված ահաբեկիչների վկայությունները։ Նրանցից մեկը փորձել է ընտանիքի հետ փախչել Թուրքիա, երբ ահաբեկիչները նոր-նոր էին խմբավորվում։ Թուրքիայի ոստիկանությունը ձերբակալել է հետ ուղարկել Սիրիա սպառնալով սպանել փախստական ընտանիքին, եթե չկրվի Աննուսրայի կազմում։ Թուրքերն ընտանիքից տեղավորել էին փախստականների ճամբարում եւ գերի էին պահում։ Ասացին, քանի դեռ կրվում եմ Աննուսրայի կազմում, նրանք անվտանգ կլինեն։ Էրդողանը զգուշացնում է Ստոր Ասադը, այսինքն նաև Սիրիայի նախագահի դաշնակից ռուսները գրակի հետ են խաղում։ Սիրիայի եւ Թուրքիայի բանակների ուղիղ բախումն ուղղակի անհնար էր կանխել։ Դրանից հետո իրավիճակն ավելի լարված է, զոհերը թուրքական կողմում 5-ն են, Սիրիայում ըստ Թուրքիայի նախագահի 30-ից 35-ը։ Վերջին մի քանի օրերին Ասադի զորքը փորձում է իր վերահսկողության տակ վերցնել երկրի կարևորագույն երկու ճանապարհները՝ M4-ը, որը կապում է Սիրիայի արևելքն ու հյուսիսը, և M5-ը, կապելով Հալեպը, Լաթաքյան և Դամասկոսը։ Իդլիբում շրջապատված են թուրքական դիտակետերը, որոնք գրակի դադարը հսկելու համար էին Սիրիայի բանակը փորձում է մեկուսացնել զինյալներին։ Ասադի բանակը Իդլիբ քաղաքից հեռու է ընդամենը 4 կիլոմետր, և սա ըստ սիրիական աղբյուրների։ Անի Ավետյան, ժամը լրատվական։